Այս նոր տարին արժե նշել նոր բնակարանում։ Աջարաբեթի Ամանորյա հրաշքը 5 նոր բնակարան, 500 iPhone եւ 350 միլիոն դրամ է նվիրում։ Միացիր մեզ ու իրականացրու երազանքդ անիվի օրական 1 անվճար պտույտով։ Աջարաբեթ.am Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է, տաղավարում զրուցելու եմ մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան։ Բարև ձեզ։ Պարոն Պողոսյան, ինչ ունենք Եռակողմ հայտարարության ստորագրումից 1 ամիս անց։ Ոչինչ։ Որևէ զարգացում, որևէ պետական ինստիտուտները լիակատար չեն աշխատում։ Անգլերեն Felsenstein-ն ասում, ոչ չգիտեմ, ոնց ուզում եք անվանեք դա։ Միակ ինստիտուտին պատկերացնում եմ, որ փորձում է իր լիակատար լազորությունները օգտագործել եւ աշխատանք անել եւ ի նպաստ հայերենք ինչ որ աշխատանք դա ոմբուդսմենի գրասենյակն է։ Մնացած պետական ինստիտուտներում պարզապես չկան եւ մեզ պետք է որ առաջ իշխանության հեռացումը։ Դա կվերականգնի ինստիտուտների աշխատանքը կարծում եմ։ Դա կբացի պատուհանը, հույսի, շանսի պատուհանը, ինչ որ բան սկսելու դեպի առաջ տանել։ Այլ պարագայում պարզապես չունենք որևէ նորմալ զարգացում, պարտությունը պարտությունան հետևից գրանցում ենք։ Եվ չէ գրվում, թե որ կետի վրա պետք է կանգնենք, փորձենք դիտակցել, ոնց ենք առաջ շարժվելու, ոնց ենք այս մոխիրներից առնելու, ոնց ենք այս իրավիճակից առաջ քայլելու, ոնց ենք բոլոր ճգնաժամերը, որոնք ամեն օր ավելի սուր զգացնել են տալիս իրենց մեր կյանքում, դրանք հաղթարման ուղիներ փնտրելու։ Մենք բացի նրանից, որ փողոցում տեսնում ենք ժողովրդի, որը պահանջում է վարչապետի հրաժարականը քաղաքական դիմադիր քաղաքական ուժերի գլխավորությամբ, մենք մի բան ենք տեսնում, որը մի գուցե նաև աննախադեպ կարելի անվանել այն առումով, որ այսօր վարչապետի հրաժարականը ուզում է ոչ միայն ժողովուրդը, այլև ինստիտուցիոնալ կառույցները, նախագահի ինստիտուտը, դիմերը, հոգևոր դասի ներկայացուցիչը։ Հասկանում եմ, որ այնքան են այս 2.5 տարվա մեջ մեզ ժողովուրդ, ժողովուրդ բառի անունով ասել, ինչա դա նշանակում։ Եթե ասում ենք քաղաքական կուսակցություն, ես հասկանում եմ բոլոր անդամները։ Եթե այդ անդամները նույնիսկ 50-ից ավել են, արդեն մի խումբ մարդիկ են, որը ոնց ենք նկարում ժողովուրդ, այդ ո՞ր չափանիշն է, այդ ի՞նչ գինն է։ Հիմա մենք երկուսով ինչ-որ բան ենք պահանջում, մեր ձայնը իրանք ունենք լսել։ Այդ է չէ՞ ժողովրդավարության մեջ, որ նույնիսկ մեկ մարդու ձայնը չի կորը։ Ինչ է նշանակում ժողովուրդ, ժողովուրդ ասելուց ի՞նչն ենք, 3 միլիոնն ենք, թե 10 միլիոնը, թե 800 հազարը։ Որն է ժողովրդը։ Եկեք այդ գործող իշխանությունների ժամանակի ընթացքում այդ օգտագործած այդ ձևակերպումներից անցումը կատարենք իրականության մեջ։ Այսօր իմ պատկերացմամբ ամբողջ հայությունն էլ պահանջում է։ Դա, ոնց դուք ասացիք, հոգևոր դասնա, դա մեր եկեղեցիներն են, դա մեր կազմակերպություններն են, ԵՊՀ-ն, որ ասում է, պահանջում է, ասենք ժողովրդը, ուսանողների քանակն ինչքան է, բոլոր բաներով էս։ Նկատի ունեմ, այստեղ նաև ինստիտուցիոնալ կառույցներն է, որ պահանջում են վարչապետի հրաժարականը, նախորդին իմ զրուցակիցներից մեկը անգամ դա անվանեց էլիտաների հեղափոխություն։ Էլիտաներից ինչի՞ մի է։ Այդ նույն ուսանողների մեջ բոլորը էլիտա է։ Դա փողոցում բոլորը, ովքեր որ քայլում են, էլիտա են։ Լավ, բոլոր մարսիկ տարբեր կազմակերպություններով, բիզնեսներով եւ բանով որ պահանջում են։ Ուրեմն ասեմ, պետք է հասկանան, որ կա հանրային լայն պահանջ։ Եվ դա ժողովրդ բառից եկեք, այնքան է մանիպուլացված մեզ բանը, ժողովրդը ի՞նչ պահանջում, ի՞նչ պահանջում։ Կա պահանջը, եկեք դիտակցաբար ընդունեք եւ հեռացեք, որ բավա արյուն թափվի, հա։ Դով նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանն է գնահատական, որ մի տարեկ քաղաքացիական իր տեսլականով ինքն էլ ասում, որ եթե դենց անելու, բայց ի՞նչն ենք մենք բանան։ Անպայման պետք է նենց ելնի, որ ամեն անգամ արյունն ասածն էլ մարդիկ, չգիտեմ, կյանքն են մենակ հասկան։ 5000-ից ավել կյանք ունենք տված կա վերջի մի քանի ամիսների մեջ, միգուցե բավը, քթից եկած արյունը արդեն նույն ձևի արյուն է։ Մատը ցավացած իրավիճակը իմ համար ցավ է։ Միգուցե գիտակցենք, որ պետք է ամեն ինչ այսքանը անելուց հետո չկարողանալով կառավարել եւ սանանացնելուց հետո պետք է պարզապես հեռանալ եւ նոր շանս տալ։ Պարոն Պողոսյան, իշխանությունն ասում է, այս պահին հեռանալ նշանակում է պատասխանատվությունից փախչել, իրենք ասում են, մենք պատասխանատվություն ենք վերցրել մեզ վրա, հիմա սրա բեռն ենք տանելու։ 2.5 պետք չի բեռը տանել, որտով չգիտեմ ինչ են վերցրել։ Այսօր գիտեմ ինչ եք խոստացել։
2.5 տարի առաջ գալուց ձեր բոլոր ելույթները հիշում եմ, ինչ արեք հոստացը։ Եվ դրանից բացի հիշում եմ նախընտրական ժամանակահատվածում ինչ եք հոստացը։ Դեկտեմբերի 10-ից առավ ինչ որ հոստացրեք, 0 բան եք կատարել։ Բավա, այդ բերը տանալ։ Չի ստացվում ձեր մոտ։ Ամեն օրով էլ մի բան ավելի խորացնում եք։ Մեկը մի բան ասում, նրանից հետո ժամանակա պետք պահանջել, որ հասկանալ, հա, չհասկա նոր ցավեր չբացել ու նոր ցավերով բուժմամբ չզբաղվել։ Կլինի այն ինչ որ այդ վերքերը, որոնք բացել եք, այդ վերքերը գոնե փորձենք կարողանանք հելքի բերենք։ Նոր վերքեր մի բացեք, ամեն մի խոսք, ամեն մի հայտարարություն այսօր իշխող հուսալությունից, ոնց որ թե նոր աղ ավելացնի հին ցավերին կամ նոր դանակը ձեռքին վերցած նոր հարվածներ հասցնի, նոր վերքեր բացի։ Իսկ այն ինչ պահանջում կամ միգուցե առաջարկում է 17 քաղաքական ուժը, դա արդյոք այս ամենից ելք է։ Առնվազն շանսա չէ։ Ինչու՞ մենակ 17։ Մա հենց մի քիչ առաջ դուք ինքներդ ասացիք, որոշ մնացածներն են պահանջը։ Այն որ ասենք առաքելական եկեղեցու վերնախավոր արտահայտելով բոլոր, հա, իրենց կարուսների կարծիքը, ասում որ պետք է գնա, դա որ գումար եք այդ 17-ին ինչքան ալինելու։ Որ ԵՊՀ-ն, ակադեմիան 200 համայնքներից ավել համայնքները։ Նախագահի ինստիտուտը։ Նախագահի ինստիտուտը եւ բոլոր այդ մնացած այլ քաղաքական ուժերը, որ նույնիսկ չնել միացել այդ 17-ին, դա տենց ասենք։ Այդ գումար եք բոլորը ինչքան մարդը ինքան ծերտեվից ան։ Ինչ է դա ունական միայն 17-ին ցիտում։ Այդ հենց նույն մանիպուլյացիան է, այսօրվա իշխող կուսակցության հենց փորձելու մտավախություն վերելու հոլը 17-ին նայեք ովքեր։ Ես հազարավոր գիտակցած մարդկանց հետ, երբ որ Արցախից վերադարձել եմ ու մեդ խոսում եմ, բոլորը հասկանում են, այո, ամենաճիշտ բանը, որ հենց օր առաջի քայլը պետք է լինի կառավարության հրաժարականը վարչապետի հեռանալը։ Բայց դու ո՞նց ես մտածում, ո՞վ անդեղից լինելու։ Հենց դուք։ Ինչ անշամ ո՞վ է լինելու, հենց դուք եք լինելու։ Ինչ եք մտահոգվում, որ դեից մարդ պետք է լինի։ Ունեք առաջարկ, արեք։ Եթե ոչ, եղած առաջարկների մեջ այլ ընտրանքներ են լինելու, դրանք կգնայեք, բայց այսպես պահելով այս իրավիճակը մենք մնալու ենք այդ զրո զարգացման, չգիտեմ, անհասկանալի միայն ավելի ու ավելի բացասական հետընթաց ապրելու շրջանակներում։ Պարոն Պողոսյան, արտահերտ ընտրությունների այս պահին կարելի է գնալ։ Ինքս այդ մտածումը ցուցաբերել եմ, որ իմ պատկերացմամբ առնվազն մենք հիմա պետք է ունենալու ենք ճգնաժամեր, որոնք ամեն օր ունենք, նույնիսկ չենք է գիտակցում։ Եվ այդ ճգնաժամերը տոմտեսականից սկսած բարեհոգեբանականով ավարտված, չեմ էլ ցանկանում արդեն մեկ-մեկ իրար հետևից շարադրելով ասել, բայց առնվազն 17-18 ոլորտների մեջ ընդնելու եմ, պետք է ճգնաժամային կառավարիչներ ունենանք, հակաճգնաժամային կառավարիչներ, որոնք կարողանան այդ ոլորտները ապահովեն, որ պետական ինստիտուտները գոյություն ունենան, իսկ ընտրությունների համար եկեք, չգիտեմ, հիմա պետք է լինի 1 տարի, թող 1 տարի լինի, 6 ամիս, քաղաքական բոլոր ուժերը թող զբաղվեն այս օրվանից սկսած միջև այդ ընտրությունների օրը նախընտրական քարոզով։ Իրանց թիմերը ձևավորեն, խոսային, իրանց օրակարգերն են, որ հետո չասեն, ժամանակը քիչ է, լրատվությունը թխանգարում է եւ այլն։ Երկար ժամանակ թող գնա։ Բոլորս գիտակցենք, այսինքն զուգահեռ չխանգարելով կառավարիչներին իրենց ու աշխատանքը կատարելու, զուգահեռ այսպես տարեք ձեր, այդպես ասած, ձեր ներկայացումները, ձեր տեսլականները, ձեր հայտերը ներկայացրեք։ Հա, 6 ամսից կլինի, թե 1 տարուց էլ այդքան կարևոր չի, կարևոր են անելու, մենք մեր ճգնաժամերը հաղթանենք, առնվազն այս տարածքը չմնա տարածքը, ունենա գոնե այդ պետական ինստիտուտների սիմվոլիկան եւ գոյությունը, հա, որ ասենք էկոնոմիկա ասում ենք, հասկանանք իշխոր բանկը։ Որ ասում ենք անվտանգություն գոնե շուտներ ունենա, ոչ թե GPS-ով սահմաններ գցենք կամ չկարողանանք նույնիսկ գիտակցել, թե ինչ բանակցային գործընթացներ է պետք անել, որ մեր տղաներին, որոնք անհետ կորած են եւ միգուցե այսօրվա դրությամբ տարբեր անտառներում պահկված են, ոնց իրենց կարողանանք հետ վերել։ Էլ չեմ ասում մնացած մարմիններից սկսած, չպետք է այդպես լինի վիճակը, ծնողը գնա հասնի Ստեփանակերտ, ինքը բարձանա Շուշի հանդիպելու Ադրբեջանի կոմենդանտին, հա, համոզի ադրբեջանցի կոմենդանտին, որ թույլ տան գնան այդ տարածք, ինքն էլ մտնի այնտեղ որոնի, սիրտը մեջ վախը լինելով
եւ մտահոգությունը ունենալով ինչ կգտնի կամ ոչ եւ իր կողքը կանգնածալնելու ադրբեջանցի զինվորը պարզապես Կարմիր Խաչի մի հատ դիտորդ եւ ասենք Ռուսաստանի մի հատ խաղապա զինվոր այս է process-ը ցանողը պետք է գնա հա այդ ամեն ինչ ինքնուրույն անի պետական ինստիտուտներ չունենք որոնք կբանակցեին կհասկանային ոնց դա կազմակերպել Ել չեմ ասում ստեղել ամեն ինչ հետ կա։ Միակ ինստիտուտը, որ այսօր աշխատում ամեկ էլ, հա, մորոց ասում դա, սոցիալական հետ աջակցության գումարների բաժանումն է։ Չգիտեմ գումարները որտեղից են հայտարարել, դա էլ ամի շատ հետաքրքիր հարց, բայց այդ 68,000-ների բաժանումը, հա, ոչ որտեղի ունենում է, կամ ստեղ կամ այնտեղ չի գնում, չէ՞ բանանելով։ Մեկ էլ նոր գումարների մասին խոստումները։ Պատերազմից հետո եւ այդ հայտարարակ հայտարարության ստորագրումից հետո տարբեր օրերի ընթացքում մենք տարբեր հայտարարություններ լսեցինք, տարբեր անգամ սկանդալային զայնագրություններ հայտնվեցին մամուլում, որոնք մեղմ ասած ուղղակի ոչ միայն հարցականներ են առաջացնում, այլ նաեւ շոկ։ Երեկ էլ Telegram ալիքում շրջանառվեց հերթական սկանդալային զայնագրությունը, այստեղ արդեն խոսում էին Արայիկ Հարությունյանն ու Արցախի նախկին պատգամավորը եւ խոսակցության թեմայի ընթացքում Արայիկ Հարությունյանն ասում էր մեջբերում եմ 10 օր է խնդրում եմ Նիկոլ Փաշինյանին դադարեցնի քաղաքական խաղերը եւ կանգնեցնի պատերազմ, բայց նա շարունակում է։ Ինչ կարող եք ասել առհասարակ այս բացահայտումների մասին։ Ցավում եմ ես նրանը, որտեւ ես այդ նույն օրերին, երբ որ դա պաստորին տեղի ունեմ, նույն Արցախում եմ եղել եւ ավելի շատ խոսք են ելել, ժողովուրդը չի գնում կռվել։ Արայիկ Հարությունյանի կողմից եք։ Դե ոչ միայն։ Առաջի մեղադրանքները եւ Արայիկի եւ Նիկոլի կողմից ամս 10-ից հետո ինչ էր։ Բանակը չէր գնում կռվելու, ժողովուրդը չէր գնում կռվելու այս նրան։ Բայց վերջում էլ Մովսես Հակոբյանից իմացանք, որ սխալ կոմիտեացումների խնդիրն է։ Այն ժամանակ բարձրաձայն էին։ Այն ժամանակ ասեք 10 օր խնդրում։ Ես վստահ եմ, որ Արայիկ Հարությունյանը ես առաջ օրվանից ավելի ազնիվ տեղեկություն արել, ոչ թե մենք մեր նմանները կողքեվորվեին, մտածելով որ մենք հաղթում ենք, հաղթում ենք, պետքա դիմակային, որովհետև իմ համար եղելա հայերենական պատերազմի ընկալում։ Ինչը նշանակական պետք կնի միջև Երևան էլ գալու ենք պաշտպանելու իմաստով, հա, եւ այդ մեկ անգամ չեմ նաեւ ձեր մոտ եմ եղել այդ բանը, ասելով մենք փոր ժամանակ անցած որ Ղարաբաղի 48%-ն էր մնացած, բայց հետո կարացել ենք 94 տիվը ապահովենք։ Այն ժամանակ էր հայերենական։ Իսկ պարզվում հայերենական չէր, սիրուն խոսքներով մեզ ասում էին, որտեղ ես հայերենական պատերազմի անկալումների վրա դասիրակվել եմ, չգիտեմ, տարբեր այլ պետությունների հայերենականների տեսնելով թե ոնց է միջև վերջի մարտապահանում եւ լավա շատ մեզ նույն մեր պապերն էլ մասնակցել են, ասենք գիտեմ չէ Մոսկվայի պաշտպանությունը եւ նույնանից հետո Բեռլին են հասել։ Նրանք ասում եթե դա ենք ասում, սարդարապատ ենք անունը դնում, ինչ որ բան ենք անում, իմանում ես, խոսում ես, փորձում ես քո իմաստով նպաստել այստեղ այնտեղ բան անել։ Դե այդ ժամանակ ես նաեւ այլ պատմություններ եմ լսել այնտեղ այս մարդկանց հետ, որ ոնց որ թե նաեւ այդքան վիճակը դա չի եղել կամ ինչ-ի։ Շատ սխալների հավաքա, նկա որը երևի ճիշտ կլինի, որ ժամանակին հետո հանձնաժողովներ ձևավորեն մանրամասն ամեն ինչը քննեն։ Որտեղ դրա հետ միասին նաև հենց ձեր հաղորդումն է մի քիչ առաջնալ, մի համար շատ առազատ մարդու, ասենք Շուշիի քաղաքապետի, հա, որը պատմել են պատմությունները, որը եղել է, որը տեսել է։ Դե ես ասեմ, հիմա այդ մարդն էլ ասում է հրաման է տվել, մարդի խնդիր չի եղել, հրամանը չի եկել, այստեղ հարցը թե հետո պետք է հարցնի։ Դե ես կարամ գիտակցաբար ասեմ, որ նայեք, երբ որ սկզբում մարդիկ կամավոր ոգևորված գնացին, հասան դեր ժամանակ իրար հետ ներդաշնակում չանցած, հավաքվեցին մի տեղ, ինչ որ դեր հրամանատարներ չկային, կապի միջոցների օգտվելով ինչ որ սխալներ էր դեր չէինք պատկերացնում բայրակտարների եւ անօթոչությունների բանը, որ մենք այլ պատերազմ ենք վարում, մենք չգիտեմ 4-րդ մակարդակին ենք, իրանք 5-րդն են արդեն եւալ են, եւ այդ դեպքերում են առաջի օրները սխալներ էին թույլ տրվում եւ հասկանալի է, որ եւ Եվ որ օրինակ չգիտեմ, ինչ որ մեկին նայում են, ասում են, որ քո դեմքը ոնց որ թե հրամանատարական արի, դու կհրամանները կտաս, բայց առանց ճանաչելու մնացածինս է քեզ կապի միջոցը։ Եթե հանկարծ դու մանում ես, այն մնացած մարդիկ չեն իմանում, ով է հրամանատարը, ով է որտեղ կապնվեն, հա, այդ կամավորական այդ շարժման խնդիրն էլ։ Բայց երբ որ գալիս են արդեն մի քիչ 40-ը, 44-ը օրվան են հասնում եւ դու զգում ես, որ ասում է տվյալները տալիս եմ, չեն կրակում, կամավորները չեն, չեն դե կրակողները, այդ կարգավորները արդեն կանոնավոր բանակի խնդիրներն են։ Այստեղ է հարցը սկսում առաջանալ։ Կամ մնացած բոլոր երևույթները, ասեմ, դեռ շատ, ծխմորը շատ ջուր է տանելու։
Ինչ հետաքրքիր է ձևակերպումը, դադարեցնի քաղաքական խաղերը Փաշինյանը։ Ինչ քաղաքական խաղերի մասին է խոսում օրինակ Արայիկ Հարությունյանը։ Արայիկ Հարությունյանին, որ հասկանալ թե այդ որ քաղաքական խաղերի մասին է, կոֆեի բաժակնայելով կարա մի քանի բան ասեմ, բայց եկեք դա չեմ։ Թե ինչ քաղաքական խաղերի մասին է խոսքը գնում, հիմա արդեն դա էլ չի հարց հարցնել, որ մենք պետք է այս մոխիրներից կարողանանք փրկենք առնվազն Հայաստանի Հանրապետություն։ Այդ չգիտեմ ինչ քաղաքական խաղերը, հիմա իմ մտավախությունը այնքան այդ մի կետում չի, ինչքան ունենանք հնարավորություն, որ այլևս Էրդողանն ու Ալիևը այնպիսի նախադասություններ չասեն, որ Զանգեզուրը, Սևանն ու Երևանն էլ են մեր, չնայած դրա մասին հազարավոր անգամ ձեր մոտ նաև նախազգուշացրել ենք, որ այդ մարդու նպատակը Ղարաբաղը չի։ Պարոն Պողոսյան, հիմա սա արդեն նոր բանակցային տարածք ստեղծելու համար են իրենք հարթակ փորձում ձևավորել, դա իրենց հաջորդ պլանն է, թե սա ուղղակի հռետորաբանություն է, որը դա իսկ զմանի իրենց պլանն ա եղել, ջան, եւ այս նույն ձեր սենյակում ձեր հետ ենք այդ նույն բանը ասել, որ երբ որ Ալիևը ամեն անգամ ասում է Երևան, Երևան, դա նշանակում է մարդուն ոչ թե Ղարաբաղ, Հայաստանի բնաջնջումն այս տարածքից իրենց նպատակը, իրենք կատարել են այսօր առաջի փուլը, այնքանը գնացել գրավել են, ինչքան էլ հայկ առացել են, վերացրել են, հիմա շարունակելու են։ Ձեզ թվում է ինչ որ ինտերնացիոնալանալելու, խաղա լինելու, մարդիկ ոգևորված ասում են, սահմանները բացելու են, կես առևտուր, ի՞նչ սահման, ի՞նչ առևտուր։ Ենք հասկանում են, որ ասենք այդ մարդկանց ոչ մեն սահմանները բացելու, նաև դիվանագիտական հարաբերությունների մասին են արդեն խոսում, բարեկամական կապեր հաստատելու մասին են խոսում։ Ցավը իմ համար նա չի, որ միգուցե որևէ մի հայ քաղաքական գործիչ կերազեր Ղարաբաղի հարցի լուծումից հետո դիվանագիտական հարաբերություններ ունենալ, բայց ասում է դե հաղթող կողմի հետ պետք է դիվանագիտական, պարտվող կողմի հետ։ Դա արդեն նշանակում է դու ընդունել ես քո կարգավիճակը։ Դնես իսկ իմ համար այդ կարգավիճակը չի։ Ես երկարատև երազանք ունեմ, որը այլ ծրագրեր է ներկայացնում, ինչպես Հայաստանի Հանրապետության, թեկուզ մեկ քաղաքացի։ Այդ երազանքով եմ պատրաստվում ապրել, իսկ դիվանագիտական հարաբերություններ, այո, երբ որ կհասնենք այն կետին, որ Ադրբեջանը կճանաչի Արցախի Հանրապետությունը, իսկ ինչի՞ ոչ, կընդունենք, որ գնանք։ Դա դեռ օրակարգում կա, պարոն Պողոսյան։ Միգուցե 50, 60, 70 տարի հետո, բայց դա պետք է լինի, չէ՞։ Ոնց ոնց կարա առանց դրան ապրել։ Այս այսօրվա գործող իշխանությունների ոչ, բայց դա չի նշանակում, որ հայ ազգի օրակարգում պետք է չլինի, կներեք, իմ համար իրանք չեն այլևս հայ ազգի քաղաքական օրակարգ ձևավորները։ Այո, արցախյան հարցը միգուցե իրանց համար լուծված, իմ համար ոչ։ Նախորդին, երբ նախկին արտաքին գործերի նախկին նախարարն էր խոսում թեմայի վերաբերյալ, նա ասում էր, որ այս պատերազմի ընթացքում մենք շատ լավ հնարավորություն ունեինք ճանաչելու Արցախի անկախությունը, եւ դա մեզ օգուտ կարող էր տալ այդ ընթացքում։ Դուք եւս այդպես եք մտածում, թե ոչ։ Ես չեմ ցանկանում հիմա նույնիսկ այդ պարզապես պետք է ցիտեմ։ Բոլոր Հայաստանի ղեկավարները միշտ ասում են, եթե պատերազմը լինի, առաջին բանը որ անելու ենք, ճանաչելու ենք Արցախը։ Փաշինյանն էլ դրա մասին խոսեց, ասաց, որ այո, բերում ենք սեղան, քննարկում ենք։ Եվ եթե մեղադրում ենք նախկիներին, որ 4 օրվա ընթացքում չարեցի, ապա ես մեկին ի՞նչ մեղադրանք, 44 օրվա եւ դրանից դուլ մի ամիս անցնելուց։ Ասում եմ, այստեղ այլ խնդիր է դառնում, որ մենք պետք է հասկանանք, որ երբ որ գնում ես նախընտրական խոստումներ, ես տալիս պարզապես սիրուն խոսքեր չէ, որ պետք է անց, այլ պատասխան պետք է տաս դրան։ Ինչ անժամ ես պատասխանատվությունը վերցնում եմ իրան, եթե ասենք ինչի պատասխան, ո՞նց է դա երևում, որ պատասխանատվությունը վերցնում եք ձեր վրա, երկիրը որ չլինի դրանից տվեք պատասխան տալու։ Այս նախադասությունը չեմ կարողանում հասկանալ, որ ձեր խոստացածը չեք կատարել, ուրեմն ձեր պատասխանատվությունը վերցնելը նշանակում է պետք է հեռանաք։ Չնշան պատասխանատվություն վերցնում։ Ես պատասխանատվություն ասում եմ, ասում են մենք չգիտենք ում տանք։ Ժողովրդին է խոստաց, հենց հիմա ժողովրդի հանդեպ գնա դուսար։ Այդ նույն ձևի փողոց։ Գնա հրաժարական գրի դուսար փողոց, ասա ժողովուրդ, եկել եմ պատասխան տալ։ Այդ պատասխանատվությունը վերցնում եմ իմ վրա, դա ի՞նչ նշանակում։ Այդ բառակապակցությունից մեկ կբացատրի ի՞նչ է։ Ես դա հասկանայի, որ այն հիմա պատասխանությունը ստանձնելու, որ մեղավոր ու ես հիմա հրաժարական եմ տալիս, գրում եմ։ Այդ ժամանակ ընկալում եմ։ Մնալու՞ն է, չեմ ընկալում։ Որտեղ մնանալ, ոչ թե պատասխանությունը, այլ իրավիճակից օգտվում եմ։ Դա այլ բառով է նկարագրվում։ Ամփոփենք զրույցը, Հայաստանի համար հիմա վտանգներ կան, որոնք են դրա։ Ոնց եղել են, այդպես էլ կան, որովե վտանգ մեր առջև չի նվազել, հակառակը ավելացել է բոլոր այն մնացած ճգնաժամերը, որոնց ասեց ամենագլխավորը բարերարքե բանական,
Որտեվ այն ինչ որ մենք հիմա ապրում ենք ու ներքին մեր զգում ենք, դա որևէ բանով չի տարբերվում 1915 թվականից ազատությունից հետո հայազգի ապրումների ու խնդիրների, հայրենիքի կորուստի եւ տաների վառելուն, գիտեմ, բարեկամներին կորցնելուն, հարազատներին չգտնելուն, այդքան զոհերի հետ սերունդների արժույթ։ Դա ճկնար դա դրանից հետո մեկը մյուսի հետևից շնորհակալության ճկնաժամ ունեցել ենք, հիմա ավելի խորացել է երկու տեսակետից։ Մեկը 5000 ծառաների կորուստով բարոյական ձևով, չգիտեմ, ինչքան աճբերության վրա ներազդելու երիտասարդ սերնդի վրա, բացի դրանից էլ կներեք ազգային գաղափարի մեջ փոփոխվող այս նույն կովիդը մեր մեծ սերունդը տարավ, այն տատիկ պապիկների, որոնք միշտ պետքա թորնիկներին զբաղվեին եւ ասենք նաեւ այդ ազգային արժեքային համակարգը դա ստիրակին, այսօր ժողովրդական ճգնաժամեր ասելա։ Մենք արտագաղթը, որը կարող է։ Տնտեսական, այդ հələ այնպես մա սահմանները փակա, ինչ որ ձևով մարդիկ չեն մտնում ստեղ։ Բացում հետ խոսում ես, թե ավելի շատ է դգնա։ Դա տնտեսական ճգնաժամը իր հերթին առնելու, ֆինանսականը, առողջապահականը, կրթականը, սոցիալականը, եկա մյուսի հետևից հարվածներա լինելու, որ պետք է լինի դրա հետ միասին միջազգային աշխարհակաղակական զարգացումներին զրո հետևելը այս իշխանություններին, նույնիսկ չընկալելու, այլ չասեմ մակարդակը վերելու, հա նավթի գինը բարձանում, իշնում ենք դրա մայրիկ պատերազմ փալզումա ոչ թե ուշ կան այն չկարողանալու կարդալու եւ ճիշտ աշխատելու որտեղում հետ ճիշտ համագործակցելու պետական ինստիտուտների զրո աշխատանքն էլ դա ամենագլխավոր ճգնաժամից մեկն էլ դա ամենից որ պետքա գիտակցել, որ մենք ունենք շանս, որ շանսի արժեք պետք չի կանգնել։ Մենք պատերազմը չկարողացեք հաղթել, հիմա երկրորդ այդ շանսի դուրը փակնի պահեք էլի։ Այդ դա է ամենակարևորը, այդ գիտակցեք եւ որ առաջ ձեր քայլը արեք։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Դա շնորհակալ։ Զրուցակիցս մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանն էր։